Օրեր առաջ Նոյեմբերյանի մշակույթի կենտրոնում տեղի ունեցավ ժամանակակից հայտնի գրող Աշոտ Աղապաբյանի Սև Հովազ երկաթորյակի շնորհանդեսը։ Գրողի հետ այս հանդիպումն առաջինն էր իր հայրենի Նոյեմբերյան համայնքում։ Միջոցառմանը ներկա էին բազմաթիվ հյուրեր, գրականության սիրահարներ, մշակույթի և կրթության ոլորտի ներկայացուցիչներ, գրչակից ընկերներ։ Ինչպես միշտ ես հյասած եմ իմ ընթերցողներով և միշտ պատկերացրել ու այդպես էլ եղել է, բուռն քննարկումներով և մշտական այս ճերմտնորդում, առավելապես որ այդ նույն իրավիճակը նաև կո հայրենի անկյունում է Նոյեմբերյանում և պարտավորեցնում է որպես գրողի ընթերցողների հետ ամեն հանդիպում և հաճախ է լինում, որ մի տարի չաչար ունես մի վեպի վրա, իրենք երեք օրոնք ու մի տարվա չաչարանք կարդում են ու պահանջում հաջորդ օրը նոր վեպ։ Վերջին 8 տարում 8 վեպ գրեցի, նախորդ տաշորսում երկուսներ, որհետև թողի լրագրողական աշխատանքը, որը խանգարում էր ինձ, ու այդ օրվանից 17 թվի կեսերից, 18-ից, ես անդադ կապի մեջ եմ, կամ հեռակա, կամ ուղիղ իմ ընթերցողների հետ։ Միջոցառում նարանձնացավ ոչ միայն հայրենակիցների հեղինակին հանդիպելու բացառիկ հնարավորությամբ, այլև Կողբ հիմնադրամի նվիրատվությամբ։ Հիմնադրամի ղեկավար Արման Բարսեղյանի նախաձեռնությամբ Նոյեմբերյան համայնքի բոլոր դպրոցները, գրադարանները, ինչպես նաև զորամասը համալրվեցին Աշոտ Աղաբաբյանի գրքերով։ Ես գտնում եմ անընդհատ ամեն նոր գրքից հետ գաղափարակիցների ևս մի բանակ կամ բանակի բազմացում։ Ու դա ինձ ուրախացնում է, որովհետև ես կարծում եմ գրում եմ բաներ, ինչ մեզ պակասում է ունենալ, սկսած հերոսներից, իրենց գործողություններից և այն ասելիքից, որ ես մատուցում եմ, և ավելի շատ ուրախացնում է, որ երիտասարդությունը շատ ավելի շատ անթերցում իմ վեպերը համեմատյան մեջ։ Հաճելի էր հայրենակցի հետ հանդիպումը, իմ ընկերոջ հետ հանդիպումը, ասեմ, ինքը շատ հայրենասեր տղա է, շատ հայրենասեր ընկեր է, որի ուրեմն արդյունքն էլ սա է։ Եվ իհարկե տաղանդավոր, այդ բոլորը իրար է գանվում և ուրեմն ստեղծում է այսպիսի հրաշալի գրականություն։ Ինքը ամենակարդացված ուրեմն գրողն է այսօր Հայաստանում։ Գրական երեկոյի ընթացքում Աշոտ Աղաբաբյանը ներկայացրեց իր վեպերի ստեղծման պատմությունը, դրանցում արտացոլված թեմաներն ու հերոսներին։ Միջոցառումը եզրափակվեց հյուրերի հարց ու պատասխանով։ Ներկաները հնարավորություն ունեցան անձամբ զրուցել գրողի հետ և ստանալ նրա մակագրությամբ գրքեր։